Աստված նարարեց այս աշխարը, հետոն աստեղծեց Ադամին, Ադամի մի կողից էլ կերտեց նա, կամակոր մի կնոջ և ային, ոսկորն այդ խրվեց կոկորդիր ծելավի, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, թե կին ինչ որ բան պահանջում է, տղամարդս պիտի կատարես, միևնույն է իրեն անում է, միևնույն է պիտի պարտվես, միևնույն է պիտի պարտվես, լավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, թե մեկը կասի տղամարդըն, ու կանայք են իրեն ենթարկվում, սուտ է, կեղծիք է, դա ճիշտ չէ, հակառակն է իրականում, հակառակն է իրականում, սելավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Աստված նարարեց այս աշխարը, հետոն աստեղծեց Ադամին, Ադամի մի կողից էլ կերտեց նա, կամակոր մի կնոջ և ային, ոսկորն այդ խրվեց կոկորդին, սելավին, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող, կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Էդուարդ Զորիկյան.